Կապիր ամրագոտին և պին բրնվիր։ Կայցակնային արագությունը քեզ տանելու է դեպի անհավատալի շահումներ։ Հետևիր սլակներին և շահիր 4 բոլորովին նոր Porsche ավտոմեքենա, 300 iPhone և անսահմանափակ free spin-ներ։ Օրական 1 անգամ պատիրանիվ նանվճար։ Աջարաբեց.am միշտ ստացիր ավելին։ Բարև ձեզ, դուք դիտում եք 24-ի հարցազրույցը, տաղավարում զրուցակից, ես ազատամարտիկների դաշինքի համակարգող խորհրդի անդամ Սմբատ Հակոբյանն եմ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, բարև բոլորին։ Պարոն Հակոբյան, ինչպիսին է Տավուշյան գիծը մեզ համար։ Արդյոք այս հատվածում մենք համեմատաբար ավելի խոցելի ենք։ Գիտեք, ես հիմա այդ հարցին անդրադառնամ, բայց նախապես ես կուզեմ իմ առաջի հերթին ցավակցությունս հայտնեմ առաջնագծում զոհված զինծառայողների, սպա կամ ենթասպա կամ սերժանտ բոլորի ընտանիքներին և հարազատներին, մեր բոլորի անունից, հայ ժողովրդի անունից, քանի առիթան ձեռնել ասելու, և նաև որպես մարդ, որպես ազատամարտիկ, որպես մա աշկերով տեսած մարդ, ես նաև կխնդրեմ, որ չակերտների մեջ ասած թողնի գոնե նորմալ վերաբերվեն այդ ամբողջին, որովհետև այդ մեր ազնվագոյն զոհերը, այդ մարդիկ, որ վերջի մի քանի օրվա ընթացքում զոհվել են, նրանք գիտեն հանուն ինչի են գնացել այդ զոհողությանը, և այսօր իհարկե ցավ է բոլորիս համար, բայց եկեք նայենք, որ հայ մարդու, հայ զինվորի նաև պարտքն է հայրենիքի համար մարդ ընչելու և նաև անհրաժեշտության պահին կյանքը զոհասեղանին դնելու, ես կարծում եմ դա իրականությունն է, որ պետք է բոլորս հասկանանք, ընդունենք, որ դա ինձ այդպես։ Տավուշյան գիծը, ինչպիսին է մեզ համար, արդյոք խոցելի ենք այս հատվածում։ Ուրեմն, դե գիտեք արդեն լրատվամիջոցները բոլորը հայտարարեցին, լուսադեմին դիվերսիոն արձակման փորձ էր եղել, մեր զինված ուժերը տեղակայում, ասենք իրենց մարտական դիրքերում կանգնած մեր զինված ուժերը շատ փայլուն կատարել էին իրենց գործը և հետ էին շպրտել։ Գիտեք ոնց կա, բանը ավելի անկեղծ է պետք լինել այս բոլոր հարցերում։ Ես չեմ կարծում, այս պահին Ադրբեջանը պատրաստ է լայնածավալ մարտական գործողությունների գնալու, այսինքն լայնածավալ պատերազմ սկսելու Հայաստանի հետ, բայց այն, որ ասում են, պետ ձեռքդ պահի շանը գողմի ասա, հա, մենք պետք է հասկանանք, որ մեր դիմաց այդ գողն է կանգնած, որ ինքը ցանկացած կարի պահի կարա սրտից միանտ ասենք նահանջով մանիպուլյացիա ստեղծի, բայց լայնածավալ հարվածի ուղություններ սկսի և Արցախում, և ստեղ սա բացառված չի, հատկապես հիմա։ Եվ ամենակարևորը, որ ես ուզում եմ նաև իհարկե նորից ասեմ արդեն ձեռնվել, ասեմ մեր բոլորին, հայրենակիցներին, թե Հայաստանում ապրող, թե արտերկրում ապրող, Սփյուռքում ապրող, կարևոր չի, այսօր մենք մի փուլ ենք մտնում, որտեղ ուզենք թե չուզենք, վաղթեվուշ մեզ պատերազմը մնելու, ոչ մեկ չի կարասի, որ դա չի լինելու։ Ինչքան էլ գերտերությունները չցանկանան կամ ցանկանան, հակառակը իհարկե կցանկանա, եթե չցանկանան, երբեք պատերազմ չի լինի, բայց մենք պետք է նաև մեր համար պատգամարած ունենանք ռուսահայոցի Գարեգին Նժդեհի խոսքը, որ ասում էր, պատերազմները երբեք չեն դադարում, խելացի ժողովուրդը վերադադարի ընթացքում նոր պատերազմների են պատրաստում։ Իրականում մենք վերջի հատկապես մի քանի օրվա ընթացքում մեր մարտական ուժերը և մեր բանակը ցույց տվեցին, որ իրենք մարդ ունակ են և մարդի պատրաստ են, ինչպես նաև ցանկացած հայ մարդ, երբ որ գիտակցումը իր հայրենիքի, իր ողջ ջրի, ապագա սայնոնների կարևորությունը պարտավոր է մարդ ունակալներու, այս ուղղակի բարեր չեն։ Ես իմ մարտական ինժեները բազմաթիվ հայորդիկ ազնվագույն և արցախյան պատերազմում և հատկապես երիտասարդ սեգունդը քարորյա պատերազմում ցույց տվեց, որ հայը մարտունակ ազգը և որևէ մեկը չի կարող հակադարձի դրան, սա փաստ է, որ իրականում որևէ մեկը չի կարող հակադարձի։ Այստեղ մեր ամենակարևոր խնդիրը, որը ցավոք չենք կարողանում վերջի կարելի ասել 2000 տարում ունենանք, դա միաբանված հայ ժողովուրդն է։ Այստեղ շատ կարևոր է, տեսեք, արցախյան պատերազմի ժամանակ մենք մի քիչ միաբան եղանք մեր ազնվագույն այրերի շնորհիվ, կոչերի շնորհիվ, մեր քաղաքական ղեկավարության շնորհիվ, իհարկե նաև այն ժամանակվա, և մենք հաղթանակներով դուրս եկանք։ Աստված մի արածի, բա որ հիմա չկարողանանք, այդ պարտավոր ենք համախմբվելու մենք, որտեղ երկրի առաջ լուրջ, շատ լուրջ վտանգ է կանգնած, ուզենք թե չուզենք։ Պարոն Հակոբյան, խոսքում նշեցիք, որ չեք կարծում, որ ամեն դեպքում Ադրբեջանը կգնա Տավուշյան հատվածում կամ Հայաստանի Հանրապետության պետական սահմանին ավելի լայնածավալ ռազմական գործողությունների կամ պատերազմի։ Ինչով եք դուք դա բացատրում, այսինքն իրենք իրենց ուժերի վրա վստահ չեն, թե ի սկզբանե չէին էլ ուզում լայնածավալ ռազմական գործողություններ, այն ինչ անում են, սա այն է, ինչ որ ծրագրել էին։ Տեսեք, հասկանալի, սենց խնդիր կա, որ որևէ մեկը չի կարա ժխտի։ Մենք վերջի 30 տարում, ու լավ, 30 շատ ասեցի, Արցախյան
ազատամարտից հետո, հաղթանակից հետո կարելի ասել, կամ հրադադարից հետո։ Բազմաթիվ անգամ նախկին ղեկավար կազմի կողմից տեսել ենք ինչ-որ բան, ժողովուրդը խոսում է, չէ՞, ժողովուրդը լակմուսի թղթի պես է, որի միտումնավոր արել են քաղաքական նպատակները շեղելու համար։ Հիմա չի բացառվում, որ նաև իհարկե բոլորս էլ գիտենք, հատկապես դուք լրատվամիջոցները լավատեղյակ եք, որ Ադրբեջանում ներքին քաղաքական վիճակը շատ լարված է, ինչքան էլ Ալիևն ուզենա միտինգներն անի, քաղաքական երթեր անի կամ նենց ոգեշունչ ելույթներ ունենա, բան ես կամ, մեկ ինքը գիտի, որ պարտված է, ինքը գիտի, որ շատ կարճ ժամանակ հետո ինքը հեռանալու է։ Տեսեք, ինքը Չաուշօղլուին գործից հանեց, հա ճիշտ եմ ասում, ինա ծառ Մամեդյարովին, ներողություն, Մամեդյարովին գործից հանեց, ընդամենը մենք ասենք ընդհանուր եւ պատկերացումով եւ ասենք որոշչապի ինֆորմացիայով, որտեղ Մամեդյարովը լիքը հարցերում իր հետ համաձայնչել, որ հիմա պատերազմի ժամանակը չի։ Հիմա արի ներքին հարցերը մենք կարգավորենք, պատերազմը մեկը վաղ թե ուշ ալնելու է, ոնց ենք մենք ենք գիտակցում։ Դրա համար ինքը Մամեդյարովին հանեց։ Երևի թե ես կարծում եմ նաև ներքին համոզմունք կա, որ այստեղ մենակ Մամեդյարովը չէ։ Ինձ թվում է, եթե արդեն չի գնացել դրան, նաև պաշտպանության նախարարը, նաև գլխավոր շտաբի պետը իրանց, որտեղ դա չի նշանակի, որ իրենք ընդունեցին այս ընթացքում իրենց պարտությունը, եթե ազատում են նման, եթե ազատի նման կարևորագույն պաշտոններ ստացել։ Տեսեք, մենք քարորերից հետո բավականին բարձր պաշտոնյաների աշխատանքից ազատեցինք։ Պատերազմի կարգն է այդպեսին, եթե դու պատրաստ չես այսօր հակակրակորդին քո նպատակին հասնելու, հակակրակորդին պարտելու, հա, հաղթանակած դուրս գալու, դու պետք է այդ քայլին չգնաս, ավելի լավ պաշտպանություն ունես, քանս նախահարցակ լինես ու ասենք հետո տակ տված դուրս գաս, տանուլ տված դուրս գաս, հա։ Հիմա այդ խնդիրը մենք որը նայենք այդ ձեր ասած խնդրին, Հայաստանը 3 իրավրա վերծրած մեծ հարվածի ուղություն ունի։ Մեկը Նախիջևան երասխավան գիծն է, որը որ ամենավտանգավորներից մեկն է այսօր։ Երկրորդը բանն է, արևելյան, հյուսիսարևելյան Հայաստանն է, որտեղ հիմա արդեն մարտական գործողություններ են գնում, եւ ամենախոսերի կետերից մեկը դա Արցախն է։ Կարևոր չի այսօր Արցախը Հայաստանի կազմում, իհարկե կարևոր է, ասենք այս պահի նկատմամբ ես նկատում եմ, կարևոր չի Արցախը Հայաստանի կազմում է, թե Արցախը Հայաստանի կազմում չի, այնտեղ հայորդիներ են, այնտեղ հայ ազգաբնակչությունն է, մենք Հայաստանը մնաք հայերն ենք, իրանք Արցախաբնակ հայերն են, ընդհանրապես ես չեմ կարծում, որ որևէ մեկը նորմալ խելացի մարդը հանկարծ դրա մեջ տարբերություն կտեսնի։ Այստեղ մենք ես ասում եմ, Ադրբեջանը լայնածավալի պատրաստ չի, որովհետև այստեղ եթե լայնածավալի անցավ, ինքը նաև աշխարհակաղակական իրավիճակն է լարված։ Կողքին կա Պարսկաստան, իրա ներսում կան Թալիշներ ու բազմաթիվ մանր ազգեր ու ժողովուրդներ, որոնք վաղուց մեծ պատերազմի են սպասում, ոնց որ ասենք Արցախյանին արդեն գլուխ էին բարձրացրել, իրենց ազգային հարցերը լուծելու, Ադրբեջանը դա շատ լավ գիտի։ Թուրքիան ինքը ինքնագլուխ չի կարա Հայաստանի վարչական տարածք մտնի, որովհետև ինչքան էլ մենք ասենք, որ տենց չի, ռուսական տապորից վախենում է միանշանակ, ոնց որ 93 թվականին այդպեսի մի բան եղավ, երբ որ մերոնք արդեն Բոբատլի, Ֆիզուլի, Հորադիս հետուցամ շարժում էին, հա, այդ Թուրքիան պատրաստել ներեց երկրորդ ճակատ բացել, ռուսական տապորը կանգնած է, եկեք չմոռանանք, ինչ որ ես ստեղ ինչ որ մեկին գովերկելու համար չեմ եկել, ընդհանրապես միտքել չունեմ։ Ես հայամետ եմ, ովքեր որ հայ ժողովրդի կողքին են եւ հայ ժողովրդի համար պատրաստ են որպես բարեկամ ժողովուրդ, որպես պետություն, որպես գերտերություն, կարեւոր չի, պատրաստ են ինչ որ բան ծառայություն մատուցելու, ոնց որ մենք ենք միշտ իրանց մատուցել, ես նրանց կողմնակիցն եմ, եթե հանկարծ նոր քարք վերցնեն, կշպրտեն մեր սահմանի կողմը, 10 հատ քարք կշպրտեն իրենց վրա, կարեւոր չի ովը։ Տեսեք, դիվերսիոն 2 փորձեր կատարել Ադրբեջանը, գիշերը միգուցե կարծիք հնչեց, որ մթության մեջ փորձել են հետ բերել իրենց կորցրած այն դիրքը, որը արդեն մեր տղաների մոտ է, դուք եկել եք այդ կարծիքին, նման փորձ է եղել դեռ։ Տեսեք, հոգեբանորեն ոնց որ մեր վրա ինչքան էլ որ մենք քարորիային հաղթանակած դուրս եկանք, այսինքն պատվով դուրս եկանք, չի կարելի ասել հաղթանակած, եթե մենք 800 սանտիմետր, չեմ ասում 800 հեկտար, 800 սանտիմետր հող ենք կորցրել։ Ես այն հոգեկանը հիվանդը չեմ, որ ասենք Միթիս հողի համար տասնյակ հազարավոր կյանքեր են պատրաստ զոհելու, չէ, խոսքը Միթիս հողին չի վերաբերում, ռազմավարական նշանակության կարևորագույն կետերի մասին է, ոնց որ հիմա Ղարադաշն է, Ղարադաշ հայերեն թարգմանած Սև քարա կոչվում ինքը, մենք այս կողմը Սև քարն ունենք, իրենք են գողում ունեն Սև քարը, եւ դա Հայաստանի Հանրապետության վարչական տարածքը վաղուց, վաղուց դեռ խորհրդային միության տարիներից, ու այսօր եթե Ադրբեջանը իրան պատառոտում է, որ բանա մենք մեր տարածքը մտել է Հայաստան, ոչ, մենք մեր տարածքը, վարչական տարածքը Հայաստանի վերականգնել ենք, հենց Լիբանան այնտեղ փոչեր ունենք, որտեղ պիտի վերականգնեն։ Ես կարծում եմ, որ մեր ամենակարևորագույն այսօր խնդիրներից մեկը, ամենակարևորագույն դա նորից են կրկնում միաբանությունն է։ Ես առողջ ժամանակից առաջ եմ մնում մի քիչ երկրորդ են, այնց ավելի շատ հուզող, ես պահին դրության հուզող
թեմային եմ ուզում անդրադառնամ, գիտեք, բավականին ժամանակ է անցել եւ մենք ցավոք սրտի մեր թերությունները չենք կարողանում գիտակցել։ Այսինքն գիտակցում ենք, բայց չենք կարողանում համակերպել, որ դրանց մասին մի անգամ բարձրաձայն պետք է խոսել եւ ինչի ընդհանրապես վերացնել այդ թերությունները։ Լսեք, շատերին ես շատ-շատ հարգում եմ, բայց ամբողջ արցախյան պատերազմին մոտավորապես 19,800, 20,000-ին չի մոտենում մասնակիցների թիվը, ժանկետային, կամավորական, ես Արցախը նկատի չունեմ, ես Հայաստան ժողովրդների մասին եմ խոսքս, Հայաստան ժողովրդների մասին եմ խոսքս, բայց այսօր կազմակերպություն կա, որ ամբողջը միացնում ես իրար, դառնում է մի հատ 200,000-անոց բանակ, այսինքն այդքան մենք իբր մասնակից ունենք, իսկ Աստծո, եթե մենք 200,000-անոց բանակ ունենայինք, քրի ափիցել կանցնեին կենքում, Կասպից ծովի ափինել կհասնեինք, ոչ Թուրքիան կարար մեզ որևէ բանով ասեր կամ խորտար ինչ-որ ձևով, որտեղ դու 200,000-անոց բանակ ունես։ Այստեղ ես ցավով պետք է նշեմ, որ երբեք որևէ մեծ պատերազմի ժամանակ ժողովուրդների մեծամասնությունը չի մասնակցում։ Ես մասնակցությունը նկատի ունեմ ոչ միայն զենք վերցնել առաջնագիծ գնալը, դա սխալ կարծիք կլինի, բոլորը չի որ պիտի զենք վերցնեն առաջնագիծ գնան, արվեստագետը պիտի արվեստագետ մնա իր արվեստանոցում աշխատի, որտեղ դա էլ ազգանավեր գործ, երաժիշտ իր տեղում պիտի լինի, գիտնականն ու բժիշկ իրենց տեղում պիտի լինեն, շատ թույլ կարծիքը, որ պիտի, եթե պատերազմը, բոլորը պիտի զենքերը վերցնեն գնան առաջնագիծ, ոչ, պիտի գնան նրանք, այսինքն մենք մեր տիպը պիտի գնա, որը որ որին կորցնելով հայ ժողովուրդը ապագայի համար բարձր մտքով գիտնական չի կորցնում, հզոր արվեստագետ չի կորցնում, որ պետք է հայ ժողովուրդ ներկայացնի, չէ՞։ Հիմա պատկերացեք, պատերազմի ժամանակ իտալացիք եկան Լեոնարդո դա Վինչին ու արգեն առաջիկից, հետո ինչի նման կլինի դա, չէ՞։ Դրա համար ամեն ինչ պետք է կարևորել եւ հասկանալ, որ մենք այն մասան, այն կոնտինգենտը ներողություն մասաբարում, այն կոնտինգենտը, որը որ այսօր պատրաստ է այդ ամբողջին մասնակցելու, որտեղ եթե մենք ապահոված թիկունք չունենք, անիմաստ է, զորքոսավի կամ ապնելի, ասի ձեր հերներանից ես այդ կյանքս եմ զոհում, դուք ինչ չեք կերակրում, կամ զենք ու զինամթերք չեք տալիս։ Փառք Տիրոջը, վերջի կարճ ժամանակում մենք կարողացել ենք բանի զենքի զինամթերքի տեսակների նոր ձեռբերումներ, ասենք նոր տեսակներ ավելի համալրել ենք զինապահեստը երկրի, շատ լավ է։ Ես այսօր դուք համախմբում չեք տեսնում ինչպես 2016 թվականի քարոյայի պատերազմի ժամանակ եղավ հասարակությունը, ուժերը միանգամից մոբիլիզացվեցին։ Ես միշտ մի համատական եմ անցկացնում, չգիտեմ, շատ քչերն են ինձ այդ համաձայն լինում, շատ քչերը։ Եվ չեմ ուզում այդ քարոյային մի ամբողջ ժողովուրդ ոտքի կանացի արարքին ինչ-որ վատ տեսանկյունից նայեմ, բայց ես նաև ուղղակի կապ եմ տեսնում ժողովրդի այն ժամանակվա ներքաղաքական վիճակի այս անցյալ իշխան նախկին իշխանություններից հոգնած ըննելու ու ցույց տալու, որ տեսեք, մենք մի կտոր ժողովուրդ ենք, երեք որեղ ամես թալանեք ու սպանեք տեղի իշխան, այդ միախմբում ու այդ համակեցվածությունը, որ մի կտոր ազգով կարողանանք դուրս գանք առաջիկից, հենց հատկապես դրան էր վերաբերվում, SMS էր, մեսիջեր նախկին իշխանություններին, որ խերտներդ գլուխներդ հավաքեք, ինչ չի կարա շարունակվի, բայց այդ տեղեկը հանգարց բարկանան շատ, բարգանան ոչ թե իրենց անձնական խնդիրների լուծելու կամ ինչ-որ այդ կարգի բաների համար, այլ որ են հայրենիքը, որի համար բազմաթիվ ազդվագույն տղաներ եւ վերջի պատերազմների ընթացքում եւ դրանից առաջ եւ այն մեր ճանաչված հերոսամարտերում իրենց գլուխը դրել են վասն հայրենիաց, դուք ես այդ հայրենիք առանց պատերազմի ծախում եք, ո՞ ձեր հայրենիքը ձեր համար կթու կով չի, չէ՞։ Մի հատ մարդկանց տեսակ կա, որ քանի կովը կաթից չի կտրվել, բան այնպես ոչևորված կթում է, կովը մի օր կաթից կտրվում է, մտածում է, մորթեմ միսը ծախեմ, թե կովին ծախեմ, հիմա սրանք հազար ներողություն, այդ հայրենիքին ուզում են տեսանկյունից նայեն, չի իրնելու տենց, կա այն, հայ ցեղի արմատը կա եւ լավ խորը խորունք բաներ ունի, արմատներ ունի գցած, որը երբեք որևէ մեկը չի կարա վերացնի։ Տեսեք, ես հաճախ զարմանում եմ, ասում եմ, ասենք այդ օրենքներ, բան ասենք, ինչ որ եվրոպական մի քիչ ազատություն բան ասես բաներ, ի՞նչ կարևոր է։ Այդ օրենքները կան Եվրոպայում, այդ օրենքներով ով ուզում է ապրի, նա ապրում է, ով այդ օրենքներով ով չի ուզում ապրի, նա էլ առհամարում է։ Ինչքան ուզում ես գաղտնի պահի։ Տերը այդ իմաստության պատուգը ասեց հանկարծ ջեր չտակ, մենք ո՞վ ենք, Ադամից ու Եվայից ո՞վ ենք, չենք, նրանք դիլ այդ խոսքը խախտեցին։ Այստեղ ով ուզի խախտելու է, ինչի՞ մասն է խոսքը, որևէ մեկը չի կարող, գրած օրենքով չի։ Լսեք, խոսում են մի քիչ շեղվեցի թեմայից, ներող կննեք, խոսում են երեխաների դպրոցում ինչ-որ ստարական դաստիարակության բանի հետ կապված, եթե ծնողը չի ֆայմում իր երեխային սովորացնի, որ արդեն 12-13 տարեկան տղակամ աղջիկ երեխայի հասունացման պրոցեսն է, ստիպված պետությունը պետք է ֆայմի դա,
մենք տեսնում ենք, չէ՞, այդ խնդիրները մեր հասարակության մեջ, բայց ի՞նչ կա դրա մեջ վատ բան։ Այն ովքեր որ չեն ուզի, որ իրենց երեխան, ասենք, նմանատիպ դասերի մասնակցի, ասեն, չեմ ուզում, թող մեր երեխան չմասնակցի, դիմում կրեն մի հատ, ասենք, դպրոցի դիրեկտորատին, չի մասնակցի։ Ես կարծում եմ ամենաբան տարբերակն է, բայց լիքը մարդիկ կան, որ դրա անհրաժեշտություն ունեն այդ խորհրդի եւ մնացած բաների, խոսքս չափավոր մարդկային բարոյական նորմերի հետ վերաբերվող խնդիրներին առաջվում։ Լավ, շեղվեցինք։ Կրկին վերադառնանք թեմային, պան Հակոբյան, ի՞նչ եք կարծում, Ադրբեջանը երբ ի վերջո կհանդարտի ամեն ինչ, արդյոք պայմանավորված է նաև իրենց մոտ ներքաղաքական զարգացումներով։ Աննա ջան, տեսեք, ուրեմն խելացի պետությունների ղեկավարները, որոնց ես Ալիևը, որոնց ես Մեկին, ես Ալիևին իհարկե չեմ համարում, բայց ինքը լավ խորհրդականներ ունի եւ Թուրքիայում, եւ արտերկրում, տարբեր տեղերում անունները չտանք, որոնք որ իրան պատերազմի օրենքներ կան սովորացնեն։ Այսինքն դու մի հատ մանյովր ես անում, թե հարցակում ես կազմակերպում, մարտական գործողությունների իրավիճակ ես ստեղծում, դա կոչվում է ռազմավետկա սբոյում, այսինքն դու հետախոզում ես, բայց մարտական գործողություններով զուգակցված։ Ինքը տեսնում է հակառակորդի ուժը ինչ է կանգնած իր դեմ եւ ժողովրդի ներսում ինչպես են վերաբերվում այդ պատերազմին, հատկապես հոգեբանական այդ ֆակտորը շատ կարեւոր է պատերազմի ժամանակ։ Եվ ասենք զորքը իրան ոնց է դրսևորում, ինչ ունենք մենք հնարավոր տարբերակներ, իր հնարավոր տարբեր, այսքան անօթաչու սարքերը, որ ինքը օդա բարձրացնում, ինքը ամենաօպտիմալ տարբերակն ուզում գտնի, ամենալավն ուզում գտնի։ Այն զենքի տեսակները, որ մենք ոչնչացնում ենք կամ ինքն է մեր վրա աշխատում, ինքը տեսնում է իշխանովը մեր էֆեկտիվ իշխանով, ինքը որովհետև վերջին ընթացքում Բելարուսից, Ուկրաինայից եւ բազմաթիվ այլ Իսրայելից եւ բազմաթիվ երկրներից զինազենք, զինան տեսակներ առավ։ Հիմա ինքը զենքերի բաննա կարողությունն ուզում հասկանա, որտեղ եթե անցավ լայնացավար պատրիազմի ու բանից պարզվեց, որ ինքնաձիգն ու այդ հրանոթը անպիտան բան են, երեք հատ կարակում է գցում է սենքում, ռազմի ավտոմատը, հա, այդ ժամանակ ինքը պետք է հասկանա, որ դեռ պատրաստ չի, բայց որ տեսավ էֆեկտիվա, կարող է նաև շարունակի։ Հիմա ինչ է հասկացել էֆեկտիվության տեսանկյունից, այսինքն սա ձեր ասածն է, արդյոք փորձում է հասկանալ։ Հա, ինքը հիմա հետախուզում է անում մարտական գործողություններով, զուգահեռ մարտական գործողությունները նաև գնում։ Այդ երկու տարբերակով ես նոր ասացի, ինքը փորձում է հակառակորդ տեսնի իր դիմաց ինչ ուժ է կանգնած, ինչքան կարա ձգի ինքը պատերազմը, ինչքան անհրաժեշտ ձգելու, եւ հնարավոր է ինչ որ բան վերցնի, թե հնարավոր է այն որ մի քանի օրում կորցրը, նորից ասենք հետ բերի կամ ասենք աստվածերուտանի այն 800 հեկտարի տարբերակին գնա։ Այդտեղ Թալիշի դիմաց, տեսեք, ես զուգահեռականներ եմ անցկացնում, ոնց որ Թալիշի դիմաց մենք այդ կարևոր դիրքեր կորցրեցինք, մեր դիտակետերը ու բանա այդքան էլ ապահովված չեն, չեմ ասում կարագիտակ են, իրականում կարագիտակ չէ, բայց երբ որ ես հակառակորդի դիտակետերը պարզ տեսնում ու ինքը որոշակի բարձրության վրա ենձանից, արդեն խոցելի վիճակում եմ ես, բոլորն էլ հասկանում են։ Հիմա մեր համար ոնց որ այն 800 հեկտարն էր կարևոր, իրանց համար շատ կարևոր է Սևքարը, հարադաշը շատ կարևոր է իրանց համար, որտեղ ինքը ամբողջ տերիտորիան հսկայական ծավալով մինչև 30-40 կիլոմետր համարյա փռվածքով հեռադատներով ոնով իհարկե հատուկ օրցիկներով օպտիկական հսկողության տակ էր պահում։ Ամեն գնով հետ կբերեն, կարծում եմ, կուզենան հետ բերել։ Ինքը տեսնում է, որ այդ մի հատ Ղարադաշի համար անիմաս զոհեր է տալու, ուրիշ բան, որ ասենք շրջանակը մեծացնի, ասենք մեր Ղարադաշի վրա հիմա կենտրոնացած, Այգեպար են խփում, Մովսես բան են խփում, բայց հիմնական խտիրը Ղարադաշն է, որտեղ իրանց համար շատ կարևոր ստրատեգիական նշանակության կետը դա, շատ կարևոր։ Այդ ճակատներ կարող են բացել այդ դեպքում։ Դե կարող է ինքը ուժերը ջլատի, ասենք փոքրացնի ուժերը, հիմա ասենք մի հատ իհարկե ես սցենարներ եմ ասենք ենթադրում, որ կարա տես բան լինի, որպես մի քիչ զինվորական գործից հասկացող իհարկե։ Ինքը կարա Նախիջևանի ուղությամբ ինչ որ մարտական գործողություններ սկսի, նոր պատրվակներ բերելու, որ ասենք հայերը լայնացավոր են գնացել, երկրորդ օջախ բացի ինքը մարտական գործողությունների։ Ուզենք թե չուզենք, տեսեք, Գերագույն գլխավոր հրամանատարի ուղղության մասին է մտածում, գլխավոր շտաբը մի ուղղության մասին է մտածում, դա արդեն լայնացավալի մասին է մտածում։ Բավականին բարդ է խնդիրը ժամանակ։ Մի քանի ինչքան ճակատը լայնացավ, այնքան խնդիրները եւ երկրի ղեկավարության եւ զինվորականության, նաեւ իհարկե իրանց մոտ, այնպես չի որ մենակ մեր մոտ ապարտանալու, կրկնակի անգամ իրանց մոտ ապարտանալու, որտեւ այդ սահմանագծին մենք բավականին լավ դիրքեր ունենք, բավականին բարեհաջող դիրքեր ունենք, քանց իրենք են։ Եթե ես մի կտորում Ղարադաշն եմ մենակ, որ ես կրակետակեր պահում, իրենք կատեղ բան չունեն, կրակետեր չունեն, այդտեղ գալիս է մի հատ խումբ, որը որ արեքսիրովշիկներն են, այսինքն իրենք ուղղություն են տալիս իրենց բանին, հրամկազմին, հրետանուն եւ մյուսին, հետախոսական տվյալներ են տալիս, որտեղից է մեր կրակակետերներում եւ ինչ ուղղությամբ իրենք աշխատեն։ Դրա համար է շատ կարևոր։ Հիմա որ մեր ձեռքին է, մենք հակառակ իրենց կրակակետերը ամբողջովին տեսնում ենք։ Հիմա իրենք են կոնտրոլի տակ։ Բայց այդքան մեծ զոհերի գնով դա վերցնել չեմ կարծում, այդ կարգի բան գնա ախմախության գնա։
Ալիևը։ Պարոն Հակոբյան, իսկ պետք է առաջ գնալ նոր դիրքային առավելություն ձեռք բերելով Ադրբեջանի նկատմամբ։ Այո, Տաթևիկ, Աննա ջան, շատ ինձ համար շատ ցավոտ հարց եք տալիս, եւ նաեւ իմ բազմաթիվ մարտական ու ոչ մարտական ընկերների համար։ Եթե մենք մի քիչ հնարավորություններն են ժամանակ ներեր 90-94 թվականների Արցախյան պատերազմի մասին խոսքը, զորքը պատրաստ էր, բայց մենք այդքան զենք-զինամթերք ու տեխնիկա չունենք։ Ամենակարճ ճանապարհը այսօր Ադրբեջանին ուղղակիորեն ծնկի բերելու, դա Ղազախով կտրել միանգամից միանալ Սադախլուին եւ ընդդեղից ուղիղ քուրդ գետի ափով այս ափով իհարկե իշնել մինչև Պարսկաստանի սահման, ոնց որ անցյալ տարի սկզբին Թուրքիան արեց։ Այդքան զորքի փոխարեն մենք դրա 1/4-ը կպահենք եւ բավարար կլինի այդ սահմանը պահելու։ Հետո քուրը հսկայական գետա, որտեղ որ էսկապից են անփանցնելը աննկատ շատ դժվար է եւ իհարկե մոտորանավակներով բանով միանգամից կֆիքսվես։ Ուրիշ բան որ բան ասենք այս սուզակների երիտակով կան, բայց ստրատեգիական առումով հայ ժողովուրդը վերջի 100 տարվա ընթացքին իր ամենակարևոր հարցերից մեկը լուծած կլինի։ Մոտակա 100 տարին կարանք համարենք որ խաղաղություն է եւ Թուրքիան ասպաստան այդ օրն էլ գա։ Տեսեք, ասենք ես Արևմտյան Հայաստանի համար այդքան ջատագով չեն հիմա, իհարկե ընդհանուր առմամբ իհարկե խնդիր է, ինձ համար շատ կարևոր խնդիր է, պատմական եւ մեր ազգի հետ կապված ուղղակի խնդիր է եւ նաեւ վրեժի խնդիր է, բայց հիմա ավելի կարևոր է մենք հյուսիս-արևելյան ուղությամբ լուրջ հարցեր կարգավորենք, այս մի խնդիրը լուծած համարենք, քան թե երկու ճակատ բացենք, երկու ճակատում էլ կռվենք անիմաստ։ Այս պահին, այսինքն խորանալ պետք է ավելի լավ պաշտպանություն իրականացնել, անհրաժեշտության դեպքում նաև անցնել հարձակողական գործողությունների, որտեղ մենակ այդ պարագային Ադրբեջանը կհասկանա, որ ինքը ինչքան բզբզած, այնքան կրվելու է, ինչքան բզբզած, այդքան կրվելու է։ Մենք այդ փորձը տեսել ենք։ Իսրայելական Հերմես 900 անոթաչու սարք խոցվեց, սա ինչի մասին է խոսում, մեր բարձր մասշտունակության։ Իհարկե, տեսեք, Հերմես անոթաչու սարքը ինքը ուղղակի անոթաչու սարք չի, ինքը ոնց որ ասենք մի հատ լավ բանի դասակի հրամանատար, այսինքն իր ենթակայության տակ կան փոքր բաներ, այդ կամիկազեներ կամ ասենք անոթաչու սարքեր, ինքը տեսնում է ընդհանուր դաշտը ամեն մեկի կողմից, այդ իրանց այդ բանով, այդ ֆոտո այդ զարմարները որ կան երեգություն, այդ լուսանկարչական այդ օբյեկտիվները որ կան կամերայով, ինքը տեսնում է որտեղ է հիմնական կարակակետերը, որ իրանց վրա աշխատում է, ու ինքը կոմանդա է տալիս այդ ուղությամբ աշխատելու կամ ուղությունն է փոխում, այսինքն դրան խփերը նշանակում է 15 հատ բան ATS-ը միանգամից բան կորցանվեց, ինչ ամպիտան են դառնում, որտեղ ամեն մեկը մեկի համաձայնացրած է։ Այդ է կարևոր։ Իսկ ինչ վերաբերվում է մեր ասահամակարգին, որը վերջերս վարչապետ Նիկոլ Փաշյանի ղեկավարության ընթացքում կարողացանք վերջապես ձեռք բերել եւ մի քանի այլ համակարգեր, բավականին արդյունավետ եւ բավականին շատ որակով եւ շատ դիպուկ աշխատող հակոթային պաշտպանության սարքեր են, որը նաեւ իհարկե կարելի է ծանր տեխնիկայի վրա էլ օգտագործել, ոչ միայն օթային ուժի վրա, նաեւ ծանր տեխնիկայի վրա կարելի է օգտագործել։ Ինչ վերաբերվում է արդյոք սա մեր մարտունակության մասին է։ Իհարկե, իհարկե, Աննա ջան, այստեղ ինքը ինչքան էլ, տեսեք, ամենալավ զինատեսակը տվեք գործից չհասկացողի ձեռքին, ինքը փչացնելու, անիմաստ պատրոնակրակելու, անիմաստ ասայի թրթիրները ոչ փչացնելու, հա, ու ոչ մի արդյունքի չի հասնելու։ Սա իհարկե նաև գործիքը չի մենակ, եթե գործիքը լավն է, բայց աշխատասնողը վատն է, այդ նշանակում այդ գործիքը անպիտան բան է, երկաթի կտոր անեղ գցած։ Եթե ինչ որ վերաբերում է մեր հակոթային պաշտպանությունը եւ տանկային զորքերը, զրահատանկային զորքերը, այսպես հա BMP-ներ, BMP-2-ներ, հատկապես տանկեր շատ պատրաստված են, շատ իրենց չի զիջում նաեւ վերջի մի քանի տարիներին հետևակազորք։ Հա, իրենց չի զիջում նաեւ մեր բաները, ինժեներական զորքերը մի քիչ թերություն ունեին, բայց բավականին լավացել է վիճակը։ Այն ժամանակ ապրիլյանին 16 թվականին բավականին բաներ կային, թերություններ կար ինժեներական աշխատանքում, բայց հիմա մեծ թափով առաջագնում ու շատ որակով արում ամեն ինչ։ Այստեղ հրամանատարից շատ բան է կախված։ Տեսեք, ինչքան էլ երագույն գլխավոր հրամանատարը հարգարժան ուզենա, որ երկիրը շատ լավ վիճակում լինի, ռազմական առումով շատ պատրաստված լինի, բայց ինքը մենակ չի կարա ախր։ Հետո այսօր վերցնել ասել, որ դու երկու տարի է եկել ղեկին կանգնած ես ու դու ամեն ինչ չես կարող անես, այդ ո՞ր մեկն է կարում ամեն ինչ անի, որ այդ երբ համախմբվեցիք այդ մարդուն, թե ու դիկուն ճեղոք ու այդ մարդը չարեց, այդ երբ գնացիք կամ այսօրվա ասենք այդ ոչ բարով ընդդիմություն կոչվածները երկե բոլոր ինչի վերաբերում, ես այնտեղ հարգարժան մարդիկ ունեմ տարբեր թվերում, ճանաչում եմ շատերին եւ նաեւ զարմանալի է, որ ջանք այսօր
իմ ճանաչած մարդիկ գոնե երբ որ հայրենիքը այս կարգի վտանգավոր վիճակում է, իրենք դերսում ինչ-որ քաղաքական խնդիրներ են առաջ քաշում։ Շատ բան է, գիտեք, շատ համ զարմանալի է, համ շատ վրդովեցուցիչ է, համ էլ կարելի ասել ուղղակի բառով, կարելի ասել այս պահին դա ազգադավության հավասար երևույթ է։ Ով կգա ինձ կասի, որ դա ազգադավություն չի, բա ինչ այդ դեպքում։ Նկատի ունեք քննադատությունն ուղղված իշխանության կառավարության հրաժարականի պահանջները։ Եվ հրաժարականի պահանջը, եւ անիմաստ քննադատությունները, գիտեք ինչ կա։ Իհարկե մեր երկրում դիքի խնդիրներ կան առկա։ Իհարկե կան, ով կարող ասի, որ չկա։ Իհարկե շատ ծանր ժառանգություն հաստատել Նիկոլ Փաշինյանը տնտեսության առումով, ռազմարդյունաբերության առումով եւ բազմաթիվ շատ առումներով, այսինքն մեր բանակցության ճնշող մեծամասնությունը աղքատությունից ավելի ցածր, սլանգ վիճակում արդեն ապրում, աղքատությունը ոչ մի քիչ բարվոք վիճակն է, բայց մեր ժողովրդի շատ մեծ մասը արդեն սլանգության եզրին է հասել, տուն են կորցնում վարդիկ, ունեցվածք են կորցնում մի քանի կոպեկի համար, բայց եկեք հասկանանք, որ այդ դենց չի, որ եկավ նա լավ ղեկավար ու 24 ժամում այդ բոլոր հարցերը լուծելու է, աշճանավարը պետք է ներ այդ ամբողջը։ Եա ամենակարճ ճանապարհը, որ իշխանությունները, նոր իշխանությունները, երկրի կառավարությունը շատ արագ ժամանակում կարողանա դրսից ինվեստիցիաներ բերել եւ այստեղ տեղում աշխատատեղեր ապահովել։ Դա է տնտեսությունը զարգացնելու, դա է ժողովրդի վիճակը։ Դա չէ, այսօր ասում են կորոնավիրուսը պետությունը թողել ռոսանքի հափողը լուծի, վաղը կորոնավիրուսը չկա, ով ամուսելու։ Իսկ որ դու աշխատատեղ ունես, կնաս բարեխիշ կաշխատես, կբերես հոսանքի փողներ կմուծես, պետությունները կտեսնի տնտեսությունը նորմալ աճ ապրում, հոսանքի գիններ կիջացնի, գազի գիններ իր հաշվին կիջացնի, ամեն ինչն էլ կերժանանա, կնորմալանա։ Այս պետք է հասկանանք մենք։ Միակ կախարդական փայտիկով չի, որ այդ ամբողջ հարցերը լուծվում։ Պարոն Հակոբյան, մեկ հարց արդեն թեմայից շեղվելով, տեսեք, ներքաղաքական դաշտում ամեն դեպքում իշխանության հրաժարականի պահանջներ կան, մենք գիտենք, որ իշխանությունն ասում է, որ հիմա այս պահի դրությամբ երկու ճակատ ունի բացված, որում կռվում է մեկը կորոնավիրուսն է, մեկը սահմանային իրավիճակն է, վերջին գնահատումներով նույնիսկ ասվում էր, որ երրորդ ճակատ կա բացված, դա այն ճակատն է, այն մարդիկ են, ովքեր անգամ այս պայմաններում կարող են բարձրացնել իշխանության հրաժարականի հարց, կառավարության հեռացման հարց, թերացումներից կարող են բարձրաձայնել։ Ընդհանուր առմամբ ինչպես է գնահատում դուք այս պահին մեր ներքաղաքական դաշտում տեղի ունեցող զարգացումները։ Գիտեք, Աննա ջան, մի հատ հին մեր ժողովրդին շատ տարածված ասացվածներից մեկը հիշեցնեմ, որ գողը տանից եղավ, գողը երթիկից էլ կհանի կտանի, տանի քո կվեսնի կտանի քո, աստված չանի, գողը տանից եղավ։ Հիմա շատերի վերաբերմունքը ես մի քիչ առաջ անդրադարձա մի քանի բառով, բայց կուզեմ մի քիչ ավելի կոշտ խոսեմ այդ մասին, որտեվ շատերի վերաբերմունքը, դե ես մի քիչ առաջ ասեց, դա ազգադավությունն է, չի, աստված գիտի ինչը, ինքը այս պահին այսօրվա Հայաստանի չի դավաճանում միա։ Ինքը դավաճանում է այն մատաղ սերունդներին, որ մեզնից հետո գալու են։ Ինքը դավաճանում է այն ժողովրդի պատմությանն ու այդ ժողովրդի բոլոր բարոյական եւ հոգեոր արժեքներին բանանում, դավաճանում։ Ինքը գնում է նրան այդ մարդկանց, ես նկատում եմ, գիտեք, ես սարսազուցների ժամանակ անուններ տալ չեմ սիրում եւ տահաճա ինձ համար, որ հանրությունը շատ լավ գիտի ու մասին է խոսքը։ Այնպես չի, որ անցյալ տարի սկզբին Արևմտյան Հայաստանում ես առաջ անգամ եմ ես մասին բարձրաձայն խոսում, բայց կուզեմ խոսում, ես կուզեմ, որ հանրությունը իմ հետ քննարկի այդ թեման, եթե սխալ բան եմ ասում, կոմենտներ կարան հանգիստ գրեն։ Անցյալ տարի սկզբին նույն վայ հայեր իրենց ունեցվածքը, երբ որ արդեն վաղուց տեղափոխել են Եվրոպաներ ու Միացյալ Նահանգներ ու աշխարհի տարբեր կետերը, այնտեղ հսկայական կուտակած կապիտալ ունեին, երբ որ տեսան Արևմտյան Հայաստանը ձեռներիցս կորցնում են, գնացին այնտեղ մեծահարուստներ, միլիարդատերը դառան արդեն Հայաստանից փառանացի հաշվին, այսօր մի քանի միլիոն դոլար Հայաստանին այսպես փող են գցում, դարձել են ազգային բարերարներ ու ազգային հերոսներ։ Ես չունենամ այդպես ազգային հերոսը, որը պետք է թալանի տարիներ շարունակ, հետո բանանիմ երկու կոպեկ իրա թորներն ու ծորները վերեն ու արկեն Հայաստան, ասեմ, տեսեք մենք ինչ հայրենք, չէ, տենց չի։ Հիմա այն ովքեր որ կուտակած ունեն, պարտավոր են առանց վարչապետի, առանց անվտանգության մարմինների, առանց որևէ մեկին իրենց զգուշացնելու, գան հերթով ներկայանան կառավարության գերագույն խաղ հրամանատարին եւ ղեկավարին, ու ասեն, մենք այսօր եկել ենք ազգի համար, ուզում ենք ներդրում անենք։ Մենք բազգովին պետք է հասնենք դրան, որ պարտադրենք, այո, դու տարիներ շարունակ երկիրը թալանել ես, այսօր ժամանակն է, որ դու ինչ-որ ձևով մասնակցես այդ երկրի պաշտպանությանը։ Վերջ։ Իսկ ես կարծում եմ, դա ամենակարճ ու ես համոզված եմ, որ հայ ժողովուրդը մեծ ոգևորությամբ կընդունի այս առաջարկը։ Շնորհակալություն։ Ձեզ եմ շնորհակալ։
Զրուցակիցս Ազատամարտիկների դաշինքի համակարգող խորհրդի անդամ Սմբատ Հակոբյանն էր, այսքանը կհանդիպենք։